Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լրու հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 2023 թվական դեկտեմբերը գանալիք երրորդ գումարմարմտություններուն ընթառաջ։ Արևմտյան Հայաստանի զավակները Արտյոմ Խոլանչյան։ Հայկական ինքնություն Քերեմանի արտաքին գործերի նախարարն այցելել էր Արևելյան Հայաստանի զինված ուժերու խաղաղապահ բրիգադ։ Եվրոպական միության դիտորդները Քերեմանի արտաքին գործերու նախարարը ներկայացուցել են երասխին սահմանային հատվածը տիրող իրավիճակը։ Մշակութային ցեղասպանություն աջակցին Արևմտյան Հայաստանի հեռուստակայանը։ Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայանը մեկ անգամ ի վեր կներկայացնի իր փոխանցյալ տեխնացուներին և կխնդրի դիտորդներին ու պոտենցիալ ընդրազանգվածը առալ մեծ ուշադրությամբ հետևել մեր տեխնացուներուն, անոնց կենսագրականներին ու գործունեությանը, որը անոնք գծավալ են հանուն Հայաստան պետության հզորացման և ցայն թալ ձերնա խնդրած տեխնացուն։ Մեր հեռուստակայանը մինչ կարող աշավին ավարտի 2023 թվական նոյեմբեր 15-ի յուրաքանչյուր օր ցեզիկ ներկայացնե երես փոխանցյալ տեխնացության համար դիմաց անձանց համառոտ տվյալները։ Դատևի Գազարյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման երես փոխանցյալ թեկնածու։ Հրանտ Չեստյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման երես փոխանցյալ թեկնածու։ Արարատ Հովանիսյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման երես փոխանցյալ թեկնածու։ Լյուդմիլա Ծադուրովա, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման երես փոխանցյալ թեկնածու։ Ռազմիկ Սահագյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման երես փոխանցյալ թեկնածու։ Սամվել Չուլյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման երես փոխանցյալ թեկնածու։ Հարավել մարը մասին կրնակ ծանոթանալ մեր գայքեջը նշված ծաղումներով։ Արտյոմ Քոլանջյանը ծնվել 93 թվական սեպտեմբեր 22-ին, Մանկութենեսիայի երաժշտությունը, Սովրեի երաժշտական դպրոցը, Թաշնամուրին Փարժինը։ Հետագայն Արտյոմին համար երաժշտությունը դարձել է գենսակեր, միան ժամանակ աշխատել է հանրային հեռուստակայանի տեխնիկական Փարժինը, աշխատել է նաև որպես առաքիչ։ 2011-2013 թվականները ծառայել է Լուսագերդ և Թալիշ, իբրև հրետանային անձնակազմին պետ։ Ավագ սերժանտ Քոլանջյանը դասակին հրամանատար էր, արժանացել է շնորհակալակիրներու և պատվոգիներու։ 2016 թվական Արփելյան Քարոյան պատերազմի ժամանակ Արտյոմ ընտանիքի քախտնի գրանցվեց որպես կամավոր։ Արտյոմ ընտանը չգտնելով ընտանիքը հասկացավ, որ նակացել է առաջնագից։ Պատերազմին ավարտեն Ետգարձոմը ճամպարակ մնաց ևս 25 օր։ 2020 թվական սեպտեմբեր 27-ին իմանալով պատերազմի բռնկման մասին, հակնելով համազգեստը տանը սկսել է անհանգիստ քայլել։ Սեպտեմբեր 29-ին Արտյոմը փորձեց ինքնական մեկնին ռազմաճակատ, սակայն մերժում ստացավ։ Արտյոմին զինկոմիսարիատը հազանգեր հոկտեմբեր 3-ին։ Հոկտեմբեր 18-ին Արտյոմին գումար տակ ուղարկվել է Հադրութ։ Արտյոմին մահին Ետկանուրդին տեղափոխել են Երևան։ Արտյոմ Քոլանջյանը հետմահապարգևատրվել է Հայաստանի Հանրապետության մարտական ծառայության մեդալով։ Հավերժ պարգևներուն, ովքեր ընկան մարտինատ են։ Հերոս Արտյոմ Քոլանջյանի մասին ամբողջական հոդվածը կրնակ արդարվեց Նամենիա TV-ին Գայքեջը։ Հայազգը հազարամյակներ շարունակ ունենալով ամուր և հզոր ինքնագիտակցություն կերտերի տեսակին համապատասխան մշակույթ, որը յուրովի ամփոփված հայազգի մեծ լույս կամ արևարևապաշտական հավատքամքին մեջ, որպես առաքելականության, լուսավորչականության, բանախոսության, արիականության, բարեպաշտության, քաղաքապարախոսություն։ Հայոցին հավատք է նոր հավատքի ժառանգական փոխանցումը, հաջորդականությունը և փոխկապակցվածությունը հաստատելու համար Վեստերն Արմենիա TV-ին կատարել է պատմական մշակութային լեզվաբանական վերլուծություն։ Առաջին վերլուծությունը նվիրված է արևի քաղաքապարախոսությանը, որը կարող է կարդալ Վեստերն Արմենիա TV-ին Գայքեջը։ Գերմանի արտաքին գործերի նախարարն Անելա Բերբոկ հայացել էր Արևելյան Հայաստանի զինված ուժերի խաղաղապահ բրիգադ։ Բալահովիտ գտնվող զորամասին մեջ Բերբոկը հանդիպեց Արևելյան Հայաստանի պաշտպանության նախարար խաղաղապահ ուժերի բրիգադերի ամանատար քնդաբեթ Արսեն Մանկասարյանին հետ, զրուցեց հայ խաղաղապահներու հետ ծանոթացավանոց անցած ուղուն տարբեր երկրների խաղաղության առաքելություններու մասնակցությանը։ Գերմանի արտաքին գործերի նախարարը նաև ականատես եղավ ցուցադրական վարժանքին։ Վերջին խաղաղապահները Բերբոկը նվիրեցան հայկական տարատեսակին զարդապատկերով գդավ։ Գերմանի արտաքին գերդաշտությունը ղեկավարը բարձր գնահատեց հայ խաղաղապահների ու ներգրավվածությունը միջազգային խաղաղապահ կոնտինգենտին տարապանութ առաքելություններու մեջ։ Գերմանի արտաքին գործերի նախարարն Անելա Բերբոկն այցելել է Արարատի մարզի երասխամային քաղաքն։ Անելա Բերբոկը դիմավորեց Հայաստան-Եվրոպական միության տորթական առաքելության ղեկավարի տեղակալ Մարե Կուբերսկին։ Դիտորդները Գերմանի արտաքին գործերի նախարարը ուղեկցեցին դեպի այն հատվածը, որտեղ նախատեսված է կառուցել հայ-ամերիկյան ներդրման մետաղացուլական գործարանը։ Գործարանի կառուցման աշխատանքները դադարեցվել են, քանի որ փակվի զինված ուժերը բարեբերաբար կգրակեին գործարանի ուղղությամբ, ինչին հետևան քոլ շնորհարության վրա աշխատող երկու օտարերկրացիներ էին վիրավորվել։ Կուբերսկին Գերմանի արտաքին գործերի
նախարարը ցույց տվեց գործանի վարչական շենքի պատերում մնացած գրագոստներին հետքերը։ Ծանոթացուց ատոր հետ կապված պատմությունը նշելով, որ գործանը արդեն ալ վայրին մեջ է գառուցվելու, Կուպերսկին անելափեր փոքին դեպք ասացել է, որ իրենք դիտորդական առաքելություն իրականացրել են դիտորդական 6 օպերատիվ բազաներ են։ Նա նշեց, որ այն պահերուն, երբ իրենք սահմանային հատվածները դիտարկեն, էքսեսներ հիմնական չեն ըլլա, իսկ իրավիճակն ընդհանրապես հանգիստ է։ Քեմյան արտաքին գործերի նախարարը տակակրվեց նաև, թե որքան հեռավորությունը ադրբեջանական դիտակետերը միջև երասխ, հետաքրքրվեց նաև, թե ինչ հաջողականությամբ դիտորդները դիտարկեն երասխին հատվածը։ Ամփոփ տեղեկություն ստանալին ետ Քեմյան արտաքին գործերի նախարարն ուղևորվեց Արարատին մարզի Ոստանքյուղ հանդիպելու Արցախյան բնդեղի հանվածներու հետ։ Բաքուն հայտարարել է, թե իրենց վերահսկողության տակ անցած հայկական եկեղեցիներու հայատարկություններն ու հայկական հետքերը գեղձ են, հատոնք հեռացնելու համար արդեն աշխատանքային խումբ են ստեղծել։ Թերը ամիսներ առաջ Փակվի նախագահ Իլհամ Ալիևը այցելելով Հադրութի Սուրբ Աստվածածին եկեղեցին հայտարարել էր. «Հայերը ինչպես բղծեր են մեր մզգիտները, այնպես էլ հին աղվանական տաճաններ են բղծեր, բայց մենք վերականգնենք»։ Այս բոլոր քրությունները գեղձ են, դեպ հայկական ակադեմիական միտքը երբեք չի խոշեր, նաև հայերեն վիմագրերում է հիշատակվող աղվանեն աղվանք տերմիններ են, քանի որ Արցախի և Ուտիքին հայ քրիստոնեական համայնք աղվան են եկեղեցու ինտելեկտուալ և վարչական կենտրոններ անոթիավորման ժամանակներին սկսած։ Աղվան են կաթողիկոսներից ակումով հայ էին կխոսեն և կգրեին հայերեն և որևէ գարիկ չունեին սեփական վանքերու և եկեղեցներու պատերին հայալեզու քրություններ թողնելու։ Հիշեցնենք, որ համաձայն 94 թվական Հայագայի համանացանեկերի 4-րդ հոդվածը կնշե, որ կողմերը կպարտավորվին հարգել իրենց, այնպես էլ մյուս կողմի տարածքը գտնվող մշակութային արժեքները, արգելով այդ արժեքները օգտագործում այնպիսի նպատակներով, որոնք զինված ընդհարման պարագային կարող են հանգեցնել այդ արժեքները ու ավերման կամ վնասվելուն, ծառան պահպանելով ատոնց դեմ ուղված շնամական որևէ գործողությունը։ Կողմերը կպարտավորվի նաև արգելել գանխել և անհրաժեշտ է խափանել մշակութային արժեքներու քողության, կողոպուտի կամ ապօրինի յուրացման, ինչպես նաև ատոնց նկատմամբ ֆանտալիզմի ցանկացած գործողություն։ ՀԱԳ-ի 99 թվական երկրորդ արձանագրությունը գվերը հաստատած պահանջ և այդպիսի արարքը ըստ 15-րդ հոդվածին կորակել որպես միջազգային հանցագործություն։ Մշակութային արժեքներու վերահսկման գործողությունները կարգելվի նաև Ժնևի 49 թվական օգոստոս 12 ուզի պատրազմեն դուժազները պաշպանության, պատրազմեն օրենքներով և սովորիտներով վերաբերալ միջազգային 4 համացանեկիներով։ Արևմտյան Հայաստանի հեռուստագանը հավատալի մնալով իր սկզբունքները եւ հեռուստադիտողը կշարունակի իր անխափան աշխատանքը նոր մոդեցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մի հեռուստագան ինքնակովածով չի զբաղվեր։ Անոր միջոցով գերարցակվին գլխավորապես Արևմտյան Հայաստան պատմությանը, ներգան եւ ապագայինը վերաբերող քաղաքական եւ այլ ենթադեկտերով, ինչպես նաեւ տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մեկ թափանցիկ եւ հասանելի գրեպով կներկայացնենք այս Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին, Կառավարության ազգային ժողովին եւ մյուս գառույցներու քաղաքական ցուցարձը։ Սիրելի հայրենակիցներ, ծրագրակցությամբ հեռուստագրանին հնարավորություն են ալավելի կնլայվին ու կընթարցակվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Լրելու ավարտին գուլսինք երթում երգը։ Մացեք, փայլավ։ Հայրենիք նեկան չուր, իմ սիրտ նետակու, կոմե հայացքու, սեղմիր կծքի, գիրնի սիրարատ, եթե ես հանչը հողու, Երթվել էի գա թեժ գրվից, հոգիդ մաքրել արցունքից, երթումս մայր օղին դեռ